Благослови, Господи Боже, нас и эти дары, которые по благости Твоей вкушать будем. И даруй, чтобы все люди имели хлеб насущный. Аминь. Դիվան ջան, հաց ուտելուց առաջ աղոթում ես? Մենակ քո սարքաստել ուտելուց առաջ եմ աղոթում։ Եթե ֆու չեմ կարում, դաժ աղոթքը չօգնում ես ուտեմ։ Լավ էլ համով ես սարքել, մատեց։ Ապրես, Ազատ ջան, դու չլինեիր իմ բոլոր սարկածները թափելու էի։ Ընտրեմ Մայր Հայաստան։ Դե, ես վերջացրեցի։ Սպասի սեղանն էլ հավաքեմ, նոր գնամ, մամ ջան։ Ապրես, Ազատ, բայց եթե սեղանը հավաքում ես, որ հետո քեզ փող տամ, ասեմ, որ չեմ տալու։ Լուրջ։ Հա, Դե ուրեմն սաղ հետ կդնեմ տեղը։ Տվեցիր ինձ։ Բարև Լուսիկ ջան, Դու ես։ Հեննագանցի տոնարը, Բայ, Ռուզանա ասել էր է, տերդ մերնի գիտություն, հա։ Կարամ մի հատ կպնեմ։ կբի Լուսիկ ջան, սաղ զապճասներս փոխել եմ։ Ոյ, շատ լավ, Ադոնար ջան, շատ։ Գուզես քեզի օպերացիա ենենք, դառնաս ծիդիկ։ Բաց չեր լինի։ Աչքիս տակ մի հատ ջահել սիմպլ տղա կա, մեր շենքում ապրում, ինձանով կանեմ։ Ուղագի շատ թանկ է, դե իմ օպերացիայի ծախսերը Մակրոնի կնիգը խոսած, այդպես պետ պատվերի տակ գցեցինք գնաց։ Ափսոս, շատ ափսոս։ Էն ջիվանին քիշես, չէ։ Որը, հեն ռուս մեյմունը։ Հա, ընգած է յեդևիցս, ես է բանի տեղ չեմ տնե։ Լավ ես անում, դրան հասնում ա։ Հմի կանչեմ, դու տես ինչը հրամաններս շան նման կկադար է։ Կանչի, մի քիչ տժանք։ Այժմ մենք կվայելենք Ռուզանիտայի նոր տեսահոլովակը, որի ռեժիսորը եւ պրոդյուսերը ես եմ, ձեր խոնարհ ծառան։ ես Ռուզանիտան եմ։ Բարի գալուստ իմ գայթակղիչ աշխարհ։ Ցանկացած կին ուզում է լինել երջանիկ եւ գնահատված։ Իսկ ով չի գնահատում մեզ, թող կորչի գրողի ծոցը։ Для тебя не осталось слов и мыслей хороших нет. А я новая ночь превращаю в рассвет. Но снова одна, я запуталась в конце. Мы почти иностранцы в нем. Ты хотел уходить и смотреть, как я буду потом бежать за тобой босиком. Сегодня ты, а завтра я. Запомни, мой сладкий. Все люди как люди, а я Рузанита. Рузанита. Звезда. Рузанита. Звезда. Сегодня. Ռուզան, վայվա մի խանգարի կլիպ ենք նկարում։ Էսի չացածի շոր ես հակել, հայան նամուս։ Все люди как люди, а я Рузанита. Рузанита. Звезда. Ազատ, ես քո առողջությունը չունեմ։ Ինչի անջտեցիր։ Ազատ, ինչի ես րոպեն մեկ կլիպի մեջ հայտնվում ու տարեր ասում։ Էդի ռեժիսորական կրեատիվ մոմենտ է։ Հետո իմ բոլոր ասած տարերը միացնում ես իրար, նա ինչ է ստացվում։ Ես քույն տաղանդավոր
Տուպիցը բաշկան զպստեմ։ Ջոկիկ, ասում եմ Ռուզանիտա։ Դե էտել հոգեբանական մոմենտ է, էլի։ Կլիպը մի քանի անգամ դիտելուց հետո երկչու անունը տպավորվում է։ Վիլեն, ես քեզ արգելում եմ նման ցածրաճաշակ կլիպներում նկարվես։ Գնացինք։ Դե եկեք միացրեք շարունակությունը նայենք։ Դուք միասեք նայեք, ես հեսա կգամ։ Երբ կգաս։ Կլիպը ինչքան է տևում։ 3 րոպե։ Դե մի 4 րոպեից կգամ։ Ազատ դե միացրու։ Վայ, մոռացա շատ կարևոր բան բդենեի։ Ինչ։ Քնեի, բարի գիշեր։ Բայց դեռ ժամը 7-ն է։ Դե ես էլ գնամ դաս անեմ։ Բայց վաղը Կիրակի է։ Մամ ջան, մեծը մի հատ լավ խոսք ունի։ Ասում է այսօրվա գործը վաղվան մի թող։ Ազատ, կարող է կլիպը վատնա, դրա համար ոչ մեկը չի ուզում նայի։ Նախանձում են մամ ջան։ Չմտածես, պրոդյուսերը հետը տա։ Այ Ռուզանիտա։ Ջան, ոնց եմ սիրում ուժս կինո։ Վիլեն, ուրիշ բան միացրու։ Ուրիշ ինչ։ Ռոմանտիչնայա կոմեդիա։ Չէ, ես ես եմ նայում։ Ասեցի փոխի ալիքը։ Չէ, Վիլեն, փոխի ալիքը։ ասեցի չէ։ Փոխի։ Ասեցի չէ։ Ինչը կլի կռիվանում էր հայոց պանդաների ընտանիք։ Վիլենը ֆիլմ ուժասա նայում։ Այ արբուզ կարապուզ։ Քո կինը հղի է, իրան չի կարելի սս բաներ նայել։ Չի կարելի թող չնայի։ Վիլեն, զատնյայս։ Կյանքս ես ամբողջ օրը տանն եմ։ Ադրենալինի ու սուր զգացողությունների պակաս ունեմ։ Համել ուժը շատ եմ սիրում։ Էդ մի հատ անջատի, ես հսա քեզ անես մի հատ ուժաստիկ եմ պատմելու, որ շուտով քո հետ կատարվելու է։ Վախից անես տակդ։ Լուրջ։ Զուբ դայու։ Հեսա որ երեխեն ծնվեց, $500 տալու ես մենակ կալյասկային։ Ոյ մամա ջան։ Հետո $1000 տալու ես կրավատկին։ Այդքան թանկ։ Էդի էլ է ժաննա։ Ոյ մամա ջան, ես ինչ ես ասում ջիվանդիա։ Ամիսը մի 30,000 դրամ տալու ես պատգուզնիկներին մենակ հասկանում ես։ Չէ, չէ, չէ։ Էլ չեմ ասում, որ կնգատ մայրական հայոց կաթը չհերիքեց, կերերի համար օրը միլիոններ է սաղսելու։ Ես էլ քեզ ադրենալին, ու սուր զգացողություններ։ Կարաս քո ռոմանտический комедиан նայ, սիստրիչկի, истеричка։ Молодец, Чивам, спасибо. Յոր Դաստայևսկին ու Տոլստոյը գերեզմանից ելնելու են գան քեզ տփեն։ Էմիլիա։ Ասալիկ։ Իրինան աշխատանքի է, չէ։ Հա։ Դե բաներ սարի, ինչ ես մենակ տանը նստել։ Արի շփվենք, ախպերես։ Էս ոնց է, որ ինձ ոչ անառակ ես ասում, ոչ էլ դավաճան։ Ադե ինչքան կարելի է թշնամական հարաբերություններում ապրել։ Վերջի վերջո հարևան ենք, չէ։ Մալադեց։ Ուզում եմ հետդ ախպերություն անեմ։ Օպրես։ Դե ասենք Իրինային տարել ես ձերքիցս, ինչ անենք։ Իմ էշ խելք դասա։ Ալիկ ինչ որ քեզ տարօրինակ ես պահում։ Հա որ։ Չէ։ Արի նստենք։
Արի խմենք մեր համերաշխության կենացը։ Էս ինչ որ բան ես լցրել բաժակի մեջ։ Գինի։ Բացի գինուց, Չէ, ոչ մի բան։ դե երթվի։ Մամայիս արև։ Լավ։ Դե մեր համար։ Այ Իրինան ով է որ մտնի իմ ու քո հարաբերությունների մեջ, հա? Ջիգյար։ Խմի։ Ո ես քո ցավը տանեմ ախպերես։ Արի դու կարող ես գժվել ես։ Վայ, Էմիլ։ Էս ինչա հետս կատարվում։ Ինչ որ բան է լցրել բաժակի մեջ, հա։ Գնա բեր։ Բա մամայի տանև երթվածի որ բան չես գցել։ Լեզուս էլ կծեցի ու մատերս էլ խաչ արեցի։ Քնեց մեր մաչոն։ Ալո։ Արդեն կարաս գաս։ Привет, моя прелесть. Բարև։ Ոնց ես աչիրավաշկա։ Նորմալ։ Գնա մի խանգարը։ Քեզ Արարատյան դաշտավայրից քաղած բանանի սոկ եմ բերել։ Չեմ ուզե։ Բայց շատ լավ սոկ է, сладкий, как персик, вкусный, как кексик։ Ստեծի չեմ ուզե։ Իսկ նեղացնում ես քո կոճիկին։ Հիմա թուրք կոճիկները նայեմ ուրախանում են։ Սպանիշ թողիշ, դուր խմեմ։ Հիմա գնամ թե մնամ։ Գնա։ Չեմ մնա։ Работает։ Ծույշտի շքսեմ։ Ինչ որ բան ես լծես սոգի մեջ։ Հա, դա տենց հատուկ տաբլետկա է, որ խմում ես չես կարողանում սուտ խոսած։ Վայ, Սիրում ես ինձ։ շատ։ Ինչքան շատ։ Գժվիմ գքեզի համար։ Թռնում եմ մոտդ։ Դե թրի մոդս Ջիվանուշկի ինտերնեշնլ։ Դե դիմավորի։